Հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն։ Ողջույն ցեզ, սիրելի առազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հուսով ամենքդ ալ դեր Իսուս Քրիստոսի շնորհով ողջ եւ առողջ եք։ Հայրը իր մահվան սնարի մեջ բարգած եւ գզկա որ արդեն գյանքի վերջին վարգյաններն են, իր մոտ կգանչե իր զավակը եւ անոր կսե զավակս ես քեզի ոյը մեկ նյութական ժառանգություն չեմ ցկեր բայց կուզեմ գիտնաս որ ամբողջ կյանքիս ընթացքին աշխատեցա եւ մարդոց հետ վերապրեցա ազնվությամբ բարգեշտությամբ սրբությամբ ես քեզի Աստուծո օրհնությունը գտամ։ Իմ հայրական օրհնությունս գտամ։ Եվ գսեմ քեզի հողը բռնես ոսկի դառնա։ Միշտ բարգեշտ եղիր։ Միշտ Աստուծո ապավինելով կյանքդ առաջնորդե։ Զավակը իր հորը մահվան սնարի մոտ ձունգի գուկա, հայրը իր թողթողացող ցերքերը իր զավգին կրխուն վրա գտնե։ Գործնեզայն եւ աբա իր աչքերը փակելով հավտենական քունի գանցնի։ Զավգին ուսերուն գմնա դան հոգսերը։ Զավագը բզդիկ սայլակ մգարնե եւ անոր վրա աբրանք տներով գսկսի թաղ առ թաղ բդդիլ շուգաները բդդիլ ու վաճարել աբրանքներ։ Աստվածանոր կործ գահաճողցնե։ Հայրական օրդությունը իր հետ էր։ Այդ բզդիկ սայլագեն ետ դղան բզդիկ խանութ մը գպանա։ Կործ իր ավելի գահաճողին։ Կործ գմեցնե, մեծ վաճարական գտարնա։ Եվ իսկապես ալ մեծ հաճողություն գտնե։ Այնպես որ այս երդասարդը գտարնա իր քաղաքի մեծահարուստ վաճառականներն մեկը եւ ինք ամեն անգամ իր շուրջիներուն գսե հորս օրհնությունն է ասիգա քանի որ հայրս բարգեշտ ու ազնիվ մարդ էր աստված օրհնեց ինք եւ հայրս ալ զիս օրհնեց բարեկամները մեկը գսե եթե հայրդ այդքան զորավոր էր հապա ինքը ինչու աղքատ մնաց Դրան գսե ես չեմ խոսիր հորս զորության մասին ես կխոսիմ հորս օրհնության զորության մասին որ անոր օրհնությունը իմ վրաս է եւ ահավասիկ աստված իմ ցերկերուս աշխատանքն է որ գործն է եւ այս տղան իր աշխատանքները իր խանութները գսկսի մեծնել նույնիսկ Երգրեն թուրս արդասահմանի մեջ կսկսի վաճառականություններ ունենալ։ Ինչ որ գներ, ինչ կործի որ գցեր նարգեր, միշտ հաջողություն կգտներ։ Օր մալիր բարեկամին հետ խոսած ադերը գսե։ Անգերց, այնքան շնորհակալ եմ Աստուծո եւ հորս օրհնության որ երբեք ցախողություն չեմ ունեցած։ Երբեք գորուս չեմ արցնակրած։ Մի շահ արցնակրած եմ։ Եվ չեմ գիտեր ինչպես է գորուստը։ Իր ընկերը, բարեկամը, մտքի մեջ կսե։ Ես այս դղում պետք է լավ թաս սորվեցնեմ։ Ըստ երևույթին շատ հվարդացած է իր հորը օրհնությամբ, իր ունեցածով։ Հետևաբար է դեպյալ խորհուրդ ու գուտա դղուն։ Կսե, եթե գուզես գիտնալ, թե ինչպես գլա գորուստը, քեզ խորհուրդ մտամ։ Դրանց է, այո, հրամը ինչպես։ Գսե, Հնդկաստանի մեջ, Հնդկաստանեն, քնա եւ մեխակներ քնե։ Արատ մեխակները եւ դար Աֆրիկայի Զանզիբար գղզին եւ այնտեղ վաճարե։ Զանզիբար գղզին
ինքն է որ գարդատրե մեխակները, հետևաբար մեխակները շատ էժան են, աժան են, իսկ Հնդկաստանի մեջ շատ սուղ է, թուն սուղը ար, դար այնտեղ ձախ է, ապա ետ վերադարձիր, կտեսնես որ գորուստ կարծրակրես, տղանգս է, ես կավադամ Աստուծո զորության և հորս օրդնության, վստահ եմ որ Աստված և իմ հորս օրդնությունը իմ հետս են, և իսկապես այս վաճառական երիտասարդը Հնդկաստանեն մեխակներ գարնե, ամբողջությամբ գծրարե, նավակով գուղարկե դեպի Աֆրիկյան երկիր Զանզիբար գղզին, ու ինքն էլ գերտա, երբ գահասնի գղզի, կայլեր գուղե դեպի վաճառականական կետրոն, որպեսի այնտեղի վաճառականներուն հետ ծանոթանար և իր պերած մեխակները ծախեր, հանգար ճանապարհին կտեսնե զինվորներու փանակը, որոնք գկանեին և փոխանակ իրենց ցերքին զենք ադրջանակ ունենալու, իրենց ցերքին մեծ մաղեր ունեին, ու իրենց ետին մեկը գկալեր, հարահեղ, երտասարդ տղան զինվորները մեկուն գարցնե, ով է այդ մարդը քալողը, թապորին քլուխեր, զինվորը գսե, այս գղզին Զանզիբարի սուլտանն է, ես սուլտանը դեսնելով այս երտասարդ տղուն, կտեսնե որ իրենց դեղացները մեկը չէ, զինք իր մոտ կգանչե, և գսկսի անոր հետ խոսակցիլ, դղան սուրտանին գսե, շատ հետաքրքրական է գսե, որ այս գղզին եկա, և ավասիկ զինվորներու պանակ մտեսա, սակայն ոչ թե զենքով, այլ մաղով, առաջին անգամն է կտեսնեմ զինվորներ մաղով, սուրտանը գխնտա, գսե պան նայն է, որ առավոտուն երբ գջեմեի գկալեի, մադես ինգավ մադանիս ու գործընծուցի զայն, և երբ նոր անդրադարձա, հետևաբար զինվորները սպերի, որպեսի այստեղի ավազը մաղի անցնեն ու մադանիս կտնեն, և դղան գսե ըստ երևույթին ցեզի համար շատ արժեքավոր մադանի անիկա, սուլտանը կպատասխանե, ճիշտ է որ բալադիս մեջ անդիմ մադանիներ ունիմ, բայց այս մադանին իմ հորս կողմե ինձի դրված ժառանգություն է, ինձի համար մեծ նշանակություն ունի, անոր համար է որ գպնդրեմ զայն, ես սուլտանը գարցնե, իսուն ով ես, քո մասիդ խոսե, ուրգեք ու կաս, ինչ կնես, և այս երդասարդը կխոսի իր մասին, թե ինք ինչպես Հնդկաստանեն է և վաճառականության համար եկած է, վաճառական մնե, սուլտանը գարցնե, իսկ ինչ պերած ես վաճարելու մեր այս գղզին վրա, երդասար տղան գսե, մեխագներ, սուլտանը թե գզարմանա, թե գծի ծաղը ու գսե, դղաս, թուն չես գիտեր, որ մեր այս գղզին վրա բազմաթիվ մեխակներ ունինք, մենք է որ մեխակները գարդատրենք, մեր քո մեխակները այնքան աժան են, հազիվ քանի մխրուշ կարժեն, թուն պերած ես Հնդկաստանի մեխակներ, որպեսի մեր գղզին վրա ծախես, դղան գսե, սուլտան, ես իմ հորս օրդնությունը ունիմ, ինչ բանի որ ձեռն արգացեմ, հաջողություն կդացեմ, և գավադամ որ նաև այստեղալ հաջողություն պիտի կտնեմ, սուլտան երբ կլսե հայրական օրդնությունը, գարցնե, ինչ է այս հայրական օրդնությունը, չեմ լսած, և դղան գսե, իմ հայրս շատ աղքատ մեկն էր, սակայն շատ բարգեշտ ու ազնիվ, իր բոլոր գործերու մեջ և մարդոց հետ իր վերաբերմունքի մեջ, մերնել են առաջ, գանչեց ձիս, և ասա որ զավակս քեզի ոյ մեկ նյութական ժառանգ չեմ ցկեր, բայց օրդնությունս է որ քեզի գուտամ, հողը բռնես, ոսկի դառնա,
Եվ երբ երդասարտը այս վերջին նախատասությունը գարդասաներ, զրեցավ կետին ու ապ մհող արավ իր ցերկը, եւ ապը բացավ, որբեսի ավազները վազեն իր ցերկին վրա են, ու հանգարց ինքն ու սուլտանը զարմացան եւ ապշած նայեցան ավազը, եւ որ հոսեցավ կետին, դղուն ցերկի մեջ մնաց թակավորին մադանին, թակավորին ուրախության չափ ու սահմանը չգար, թակավորը ասավ, իսկավես որդունքու հորդ օրդություն ունիս քո հետ, ինչ որ սիր ճշմարիտ է, հետևաբար ինչ որ խնդրես ինձ մե բիլի դամ քեզի, երդասար տղան գսե, սուլտան, ես ոյ մեկ բան չեմ խնդրել քեզ մե, միայն խնդրեմ Աստուծո ձմե որ քեզի առողջություն դա, եւ դու արդար թակավորություն ունես քո գրզիդ վրա, որբեսի ժողովուրդ ուրախ յանկապրի, եւ թակավորը դեսնելով որ այս տղան իսկապես ազնիվ մարդ է, իր հորը նման, իր հորը օրդություն ունի իր հետ, գսե դղուն, քանի որ դու այս կամ բարգեշտ ու ազնիվ ես, ես քեզ նե բիլի կնեմ կուպերած բոլոր մեխակներդ այն կինով, ինչ որ դու որոշես։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այս պատմությունը ցեզի պատմեցի անոր համար, որ իմանանք, թե Աստուծո օրդնության հետ ծնողական օրդնությունը մեծ կարևորություն ունի։ Սիրելի ծնողներ, արդար ու բարգեշտ կյանքով ապրեցեք։ Կարևոր չէ, որ ձեր զավակներուն հարստություն ցկեք կամ ժառանգություն ցկեք, կարևորը ձեր զավակները հավատքով դաստիարակեցեք, ձեր զավակներուն արդար ձեր քրդինքով շահված հաց կերցուցեք, եւ ոչ թե հարամ հաց, ոչ թե անարդար հաց, այլ մաքուր զուլալ հաց, քրդինքով շահված, եւ մի ենակ այն յանքի վասկին մեջ, որ անպայման ձեր զավակներուն հարստություն պիտի ցկեք, այլ ձեր զավակներուն ցկեցեք բարի անուն, օրդնություն, օրդնեցեք ձեր զավակները, զանունք մեծուցեք քրիստոնեական սիրով, Բողոսարակյալ գսե Էփեսացներուն ամագի մեջ, 6-րդ գլխու գգարտամ առաջին 4 համարները, իր խոսքը նախ ուղղելով զավակներուն, Բողոսարակյալ գսե, զավակներ, իբրև դիրոջ հետևորդներ, ձեր բարդականությունն է հնազանդիլ ձեր ծնողներուն, որովհետև այդ է շիտակը, բադվեք ու հայրդ ու մայրդ բադվիրանը առաջինն է, որ իրեն գաբած խոստում ունի, որբեսի միշտ փարիք գտնես եւ երկրի վրա կյանքդ երկար լա, եւ ապա ծնողներուն ուղելով խոսքը, Բողոսարակյալ գսե, իստուք հայրեր, մի զայրացնեք ձեր զավակները, այլ զանոնք մեծուցեք քրիստոնեական դաստիարակությամբ եւ գրթությամբ։ Որքան կարեւոր է, սիրելի ծնողներ, որ ձեր զավակներուն քրիստոնեական դաստիարակություն չամփեք։ Եթե ձեր զավակներուն մեծամեծ գումարներ, հարստություն կդագեք, սակայն ձեր զավակները չիմանան այդ բոլորին արժեքը, եթե ձեր զավակները անօրեն ու բղձալից կյանքով ապրին, ինչպես որ Քրիստոսի պատմած անարակ որդի պատմության մեջ գրծեր զավակը իր հորը ժառանգությունը առավ, իրեն բաժին ընկած, քնած եւ մսխեց, վատնեց այդ բոլորը, բորդիկներու վրա ծախսեց, անարակ կյանքով ապրեցավ ու վերջավորության ոչինչ ունեցավ, անդոր համար զղջաց ու վերադարձավ իր հորը եւ հայրը դարձյալ ընդունեց, ձեր զավակներուն ոչ թե նյութական ժառանգություն դալու մասին մտածեցեք, այլ մտածեցեք ինչպես անոնց ազնվություն սորվեցնեք, անոնց սորվեցնեք կյանքի մեջ արդար ծևով ապրիլ, ճապդի կրդինքով հաց ուտել, մեղավոր ճամպաներով թրամ չշահիլ, անորեն թրամ դուն չմտցնել, այլ սրբությամբ, եւ իմացեք, որ այդ ժամանակ Աստուծո օրդնությունը ձեր զավակներուն կրխում կտապտի, օրդնեցեք ձեր զավակները, Աստվածաշունչի մեջ, հատկապես 5 դագարանի մեջ
Դրեստենք թե ինչպես օրդնությունը, հայրական օրդնությունը մեծ կարևորություն ուներ։ Աստված օրդնեց Աբրահամը։ Աբրահամ օրդնեց իր զավակը, Իսահակը։ Իսահակ օրդնեց իր գրծեր որդին Հակոբը։ Հակոբ օրդնեց իր 12 զավակները եւ նաեւ Հովսեփի 2 զավակները, այսինքն իր մեծ զավակները, թորնիկները։ Գարտացեք այս մասին Ձրնտոց գրքի 12-րդ գլխու մեջ, 27-րդ գլխու մեջ, 48 եւ 49 գլուխներու մեջ այս բոլոր օրդության մասին։ Շատ կարեւոր է, սիրելի ձնողներ, սիրելի հայրեր, որ դուք ապրիք նախ սրբության կյանքով, ազնվությամբ, բարգեշտությամբ եւ հավատացեք Աստուծո օրդության գողքին, ձեր օրդությունը ձեր զավակներուն գլխում պիտի թափվի, արագորեն, ձեր թորներուն գլխում պիտի թափվի, եւ սերունդ թե սերունդ օրդնված պիտի լինի։ Մենք այսօր գարիք ունենք իսկապես, մեր ժողովուրդը գարիք ունի այնպիսի օրդնյալ բարգեշտ ծնողներու, որ ոչ թե իրենց մտահոգությունը հլա, պարզապես նյութական ժառանգություն ցկել իրենց զավակներուն, այլ բարգեշտություն, քրիստոնեական դաստիարակություն, ազնվություն, սրբություն գտագեն իրենց զավակներուն, որպես իրենց զավակներն ալ իրենց հետքերով ընտանան եւ մաքուր բարգեշտ կյանքով ապրին։ Օրդնեցեք ձեր զավակները, օրդնեցեք ձեր թորները, զանոնք դաստիարակեցեք Աստուծո երկյուղով, Աստուծո սիրով, անոնց դաստիարակեցեք, որ մարդոց հետ բարգեշտ վերաբերմունք ունենան, որ իրենց ցերկերը մաքուրը լա, սրբությամբ լա, երբ իրենց ցերկերը աղոտքի բարձացնեն։ Դաստիարակեցեք, որ բարգեշտությունն է, որ հաջողություն կբերե, եւ ոչ թե անարդարությունը, ոչ թե անօրենությունը։ Հետևաբար Աստուծո օրդնությունը ձեր վրա լա արաբորեն, եւ նաեւ դուք ձեր օրդնությունը ձեր զավակներուն պաշկացեք, որպեսի անոնքալ ձեզի հետևելով Աստուծո քաղցը ներկայություն եւ օրդությունը վայելեն։ Աստված ձեզ արադաբես թողորդնե, բարի եւ օրդնյալ օր ձեր բոլորին։